Σαγμός σαρουρτάς γερέ. Χαλελούια. Ορθνέτσε, οφτυρός τσαρανέ. Ορθνέτσε, φτυροτσιανούνο. Φτυροτσιανούνο, ορθνιάλινι. Άισου ετεύ, μινչև Հավիթյան. Արևելքից մինչև Արևմուտք կորտնյալ լինի Տիրոջանունը, Տերը բարձր է ամեն ազգերի վրա, և նրա պարքը երկնքի վրա, ով է մեր Տերաստյունը ման, որ բնակված է բարձունքում, որ խոնարհվում է տեսնելու երկնքում և երկրում եղածներ, որ աղկատին փոշուց վեր է կացնում և խեղճին բարձացնում է աղբից, որ նստացնում է իր իշխանների հետ, իր ժողովրդի իշխանների հետ, որ ամունը կնկան բնակեցնում է տան մեջ, որ որդկանց մայր լինի ուրախ, հալելույա, ամեն։